Հայաստանի կառավարության հարկային քաղաքականության եւ վարչարարության բարեփոխումների արդյունքում երկիրը բավարար ռեսուրսներ ունի ծախսերն իրականացնելու եւ պարտքային խնդիրները կարգավորելու համար։ Համաշխարհային բանկն ուսումնասիրել է Հայաստանում պետական ծախսերի արդյունավետությունը եւ նոր զեկույցունի, որտեղ մատնանշվում են նաեւ խնդիրները եւ դրանց լուծման առաջարկները։ Համաշխարհային բանկի հայաստանյան գրասենյակի ղեկավար Կարոլին Գեգինաթի հարցադրումներով փորձագիտական քննարկում անցկացվեց։ Մասնակիցները նաեւ Հայաստանի գործադիր իշխանության ներկայացուցիչներն էին։ Կապիտալ ծախսերի արդյունավետության մասին ֆինանսների նախարարը խոսեց, վստահեցրեց, գիտեն, եթե այս ուղությամբ տեսանելի աշխատանք չկատարեն, չեն կարող երկարաժամկետ հատվածում լինել մրցունակ։ Վահե Հովանեսյանը շեշտեց, որ Հայաստանը բարդ ապրանքների արտադրության խթանմանն ուղված լուրջ աշխատանք է կատարում, մեծացրել է նաև գյուղատնտեսությանը եւ արդյունաբերության ուղված ներդրումները։ Մենք մի որոշում ենք ընդունել, որով 0.2 գործակցից ավելի բարդ ապրանք արտադրելու դեպքում Հայաստանի Հանրապետությունը 35% քեշբեք է անում ամբողջ ներդրման գումարի չափը։ Ես կարծում եմ, որ սա բավականին լուրջ խթան է, շատ ագրեսիվ քաղաքականություն է, որը մենք փորձում ենք ցույց տալ, որ իրականում բարձր տեխնոլոգիական արդյունաբերությունը մեր համար ամենակարևոր ուղղություններից է։ Միջազգային ֆինանսական կառույցի զեկույցում մտահոգություններ կան ենթակառուցվածքների, տրանսպորտի, առողջապահության եւ կրթության ոլորտներում կապիտալ ծախսերի արդյունավետության մասով։ Ըստ եզրակացության, այդ ոլորտներում ծախսերի արդյունավետությունը համաշխարհային շրմից զգալիացել է։ Համաշխարհային բանկի փորձագետների գնահատմամբ, օրինակ առողջապահության ոլորտում ծախսերը, եթե հասնեին արդյունավետության համաշխարհային շրմին, Հայաստանը 2.5 միլիարդ դրամ պակաս կծախսեր մինչեւ 5 տարեկան երեխաների մահացության այսօր ունեցած ցուցանիշին հասնելու համար։ Ոլորտի պատասխանատուն խնդիրը չհելքեց, բայց նկատեց, որ տարիներ շարունակ ոլորտը թերֆինանսավորված եւ ֆրագմենտացված է եղել, սակայն վերջին 2 տարում ֆինանսավորումը մեծացել է։ Չափազանց կարեւոր է ոչ միայն ֆինանսների ավելացումը, այլ հստակ ռազմավարության առկայությունը եւ ռազմավարության եւ ֆինանսավորման կապը։ Ֆինանսների նախարարության եւ ոլորտային նախարարությունների ավելի կոնստրուկտիվ դաշտ է տեղափոխվում, հուսանք, որ այս տենդենսը շարունակական կլինի եւ ավելի մեծապես կնպաստի, որ մենք ինքներս, երբ որ մեր ռազմավարությունները կազմում ենք, նախանշենք այն կոնկրետ թիրախները, ունենանք այն կոնկրետ ծրագրերը, որ այդ թիրախներին հասնելու ենք, բայց նաև չլինի, որ դա միայն էմոցիոնալ կամ ոգեշնչման փաստաթուղթ է, այլ դա պիտի լինի կոնկրետ, ուրեմն, ֆինանսավորված ծրագրերի մի ամբողջություն։ Սոցիալական ծախսերի ապահովման մեծությունը Հայաստանում ծախսերի տեսանկյունից երկրորդ տեղում է, բայց խոցելի խմբերին հասցեական թիրախավորման խնդիր կա, արձանագրված է Համաշխարհային բանկի զեկույցում։ Միջազգային ֆինանսական կառույցի ներկայացուցիչ Միխալ Ռուդկովսկին նշեց, որ ջանք են գործադրել օգնելու Հայաստանին բարձրացնել ծախսերի արդյունավետությունը, միևնույն ժամանակ փաստեց, որ Հայաստանը պետք է հպարտանա բարեփոխումներով, որոնք իրականացրել է վերջին տարիներին։ Ծրագիր իրականացնելիս պետք է հստակ հաշվարկել, արդյոք ծառայում է իր նպատակին։ Մարդկային կապիտալի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ կան շատ հնարավորություններ բարձրացնելու Հայաստանում առանցքային ոլորտներում կատարվող ծախսերի արդյունավետությունը, ինչպիսիք են ենթակառուցվածքները, տրանսպորտը, առողջապահությունը։ Այս ոլորտներում արդյունավետության բարելավումը կարող է երկարատև օգուտներ բերել։ Սա իր հերթին կարող է հանգեցնել սոցիալական ծառայությունների ավելի լայն ծածկույթի, այդպիսով թույլ տալով ավելի լավ թիրախավորել ամենաաղքատ եւ առավել խոցելի խավերին։ Սոցիալական աջակցության եւ կենսաթոշակների փոփոխության խնդրին աշխատանքի եւ սոցիալական հարցերի փոխնախարարն անդրադարձավ։ Աննա Ժամակոչյանը նշեց, Հայաստանն անապահովության գնահատման նոր բանաձև պետք է գործարկեր, սակայն Լեռնային Ղարաբաղից մեր հայրենակիցների բռնի տեղահանումը նախարարության համար այլ զբաղվածություն ստեղծեց, իսկ նման կարևոր փոփոխությունները չեն ցանկանում հապճեպ իրականացնել։ Փոխնախարարը չերկեց սոցիալական աջակցության տրամադրման ոլորտում արդյունավետության խնդիրը։ Այս պահին գործող համակարգով մենք թեկուզ նպաստները վճարում ենք մարդկանց, բայց նպաստներ ստացող մարդիկ շարունակում են մնալ ծայրերը առկա։ Սա թերևս ևս կարևոր խնդիր է, այսինքն նպաստ ստանալուց հետո նույնիսկ 30%-ը մնում է ծայրերը առկա։ Սա նշանակում է, որ մենք պիտի լուծենք նաև արդյունավետության խնդիրը, մենք ոչ թե բաժանենք շատերին և քիչ, այլ բաժանենք աջակցություն տրամադրենք թիրախավորված խմբին և բավարար չափով, որպեսզի առնվազն ծայրերի աղքատության խնդիրը հաղթարենք։ Համաշխարհային բանկը Հայաստանում ֆինանսավորում է մոտ $500 միլիոն 10 ծրագիր։ Անի Օհանյան, Աշոտ Խաչատրյան, Նուրեր։